Սատանայի մահուան զանգը։ Մայիսի 30։ Տէր մեր, օրհնում ենք քեզ։ Աստծուն ուղղուած օրհնութիւնը սատանայի մահը գուժող զանգն է։ Հրաժարումը, իմ կամքը անվերապահօրէն ընդունելն ու այն կատարելը չունեն չարը յաղթելու այնքան զօրութիւն, որքան որ օրհնութիւնը ունի։ Ուրախ սիրտը չարին ուղղուած իմ լաւագոյն զէնքն է։ Ուրեմն աղօթէք ու օրհնէք։ Քայլ առ քայլ կը սովորէք ձեր դասը, եւ ձեր առջեւ կը բացուի աւելի ընդարձակ մի տարածութիւն։ Առաջ քայլէք ուրախ երգեր երգելով, միշտ ուրախ եղէք։ Օրը լաւ է անցել, եթէ ունեցել է իր մէջ ուրախութեան խայտանքը։ Օրուայ ընթացքում աւելի յաճախ խօսէք ինձ հետ։ Ձեր հայեացքը բարձրացրէք վեր, նայէք իմ երեսին։ Իմ ներկայութեան մօտիկութիւնը զգալով, դուք կ'ունենաք սիրող դէմք, ապահովութեան զգացում եւ ուրախութեան հրճուանք։ Սրանք ձեր լաւագոյն աղօթքներն են։ Սրանք թող օծեն ու մեղմեն օրուայ հոգսը։ Այն ժամանակ կանհետանայ վախը, որն այնքան սոսկալի դիմագիծ ունի, որ վանելով հետ է դարձնում ձեզ մօտեցող երջանկութիւնը։